Մենք չենք կարա Եվրոպայի մաս կազմել։ Մենք 200 տարի է մեր ճակատագիրը կապված է ռուսին հետ։ Այսօր ինչ որ կատարվում է, նման է մեկը իրա կնկանը թողի, սիրուհու մոտ գնա։ Բա հետևանքները։ Հետո մենք ժամանակին հաղթել ենք Արցախում, որպես ազատամարտիկ բոլոր պատերազմներին մասնակից ասում եմ։ Մեր թիկունքը ամուր է, ռուսն էր կանգնած Թուրքիո դեմ։ Արցախը տվին։ Չգիտեմ ինչ են ուզում տալ։ Հայաստանի ստրատեգիական դիրքերը զիջեցին։ Հիմա էլ գնում են Եվրոպա։ Չի լինի։ Հետո Նիկոլ Փաշինյանը ինչ որ անում է, նման է ճիշտ ինչի նմանացնեմ, այսինքն թշնամու հետ զինադադար ես անելու, մնացել է 5 պակաս, իր ամբողջ արսենալը խփում է հակառակորդի վրա։ Այսօր մնացել է իրան հաշված օրեր Նիկոլին, ինքը վերջի իր վատությունները ուզում է անի Հայաստանի ու հայ ժողովրդին հանդեպ։ Այստեղ իմ պահանջը ո՞րն է։ Պահանջը դա է, որ բրձնենք դավաճաններից, ներքին դավաճաններից։ Ու իսկապես մտածենք, թե ինչ պետք է անենք, Հայաստանը ինչպես առաջ տանենք, տնտեսությունը ինչպես դզենք, բանակը ինչպես ետ վերակառուցենք, Արցախի ժողովրդի իրավունքները ինչպես տեր կանգնենք։ Այստեղ շատ հարցեր կան։ Եվրոմիություն, Եվրո Սրանք պարապ են։ 100 տարի առաջ, 120 տարի առաջ էլ եվրոպացիները մեզ դավաճանել են։ Այսինքն ինչը մոռանանք, ցեղասպանությունը մոռանանք, եվրոպացիների աչք փակելը 1915-ին եւ դրանից առաջ, թե մի քանի տարի առաջ Արցախի ցեղասպանությունը աչք փակեցին։ Այստեղ պահանջ էլ կա, այստեղ սովորացնելու, բացատրելու հարցեր էլ կան, որ մեկի մասին խոսենք։ Նորից եմ ասում, մնացել է հաշված օրեր Նիկոլ Փաշինյանին, նա իր վերջի վատություններն անում Հայաստանին ու հայ ժողովրդին։ Ուրիշ հարց ունեք։ Պարոն Աճեմյան, հավատում եք, որ ընտրություններով հնարավոր կլինի ճանապարհել իշխանությունների։ Օրը, գիտեք, երբեմն հավատում եմ, երբեմն կասկածում եմ։ Օրը կգա ու ամեն ինչ կերևա։ Չեմ կարծեր, որ եթե խարդախություն անեն, խարդախություն անեն, այս անգամ ժողովուրդը լռելու իրավունք ունի կամ ընդդիմությունը անտարբեր մնալու իրավունք ունի։ Պետք է ընդվզում լինի, պետք է մեր իրավունքներին, մեր ձայնին տեր կանգնենք։ Հիմա տեսեք, այս եվրոպացիները, որ եկել են, հա, եւ նաեւ տարբեր երկրների ղեկավարներ, նախագահի, վարչապետի մակարդակով եկել են, մասնակցում են գագաթնաժողովին եւ իրենք նաեւ հայտարարում են, որ աջակցում են Հայաստանի Հանրապետության ներկա իշխանություններին ու դա իրականացվում է ընտրություններից առաջ։ Ես չգիտեմ ինչպես է ազդում էդի իրանց, ի վերջո հայ ժողովուրդն է քվեատուփ գնացող եւ քվեարկողը։ Փառք Աստծո, գիտեք, այդ որ հին ասացվածքը ասում է, լուսամուտը դուռը լավ փակի ու հարևանիդ կող մի հանի։ Այսինքն ուղեղդ աշխատա, ուզած ինչապ թող իրանք էլ գոռան հու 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 անեն։ Թմ թմ հու անեն, էս եկող, էստեղ գագաթնաժողովի մասնակցողները։ Այսինքն հիմա ես կանգնեմ, ասեմ Աստված չկա, ամեն մարդ պիտի հավատա Աստված չկա, եվրոպացիները ասում են Նիկոլը լավ է, ուրեմն Նիկոլը լավ է։ Բարապ բան է, ես աս բաներուն չեմ հավատար։ Ես էլ եմ շնորհակալ։